2021 թվականին ընդունված ընտրականորեն զգրքի լայնածավալ փոփոխություններն առաջին փորձությունն անցել են անցած 1 տարվա ընթացքում կայացած դիմընտրություններում եւ կիրառման ընթացքում հայտնաբերվել են մի շարք բացթողումներ։ Հենց այդ շտկումները կատարելու համար էլ քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի խումբ падգամավորներ նախաձեռնել են փոփոխություններ եւ լրացումներ կատարել ընտրականորեն զգրք սահմանադրական օրենքում եւ հարակից մի շարք օրենքներում։ Փոփոխությունները քննարկելու համար ազգային ժողովի պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը հրավիրել է խորհրդարանական լսումներ։ Համամասնական ընտրակարգը թիմ ընտրությունների երբ որ ներդրվում էր, այդ ժամանակ առաջարկվեց, որպեսզի առանձին քվեաթերթիկներով քվեարկություն, այսինքն նույն ազգային ժողովի մոդելը, երբ որ մենք ունենք, կիրառվի միայն 70,000 և ավել ընտրող ունեցող համայնքներում, իսկ դրանից քիչ ընտրող ունեցող համայնքներում պահպանվի հին մոդելը, այն է, որ մեկ քվեաթերթիկ է, այնտեղ թեկնածուների անունները նշվում են, հետո նշման տեղով, այսինքն գրչով է քվեարկությունը կատարվում։ Անցած դիմընտրությունների փորձը ցույց տվեց, որ ըստ էության այն համայնքներում, որտեղ որ տարբեր քվեաթերթիկներով էր քվեարկությունը, այդտեղ ավելի քիչ անվավեր քվեաթերթիկներ էին լինում, որոնք մեծ համայնքներ էին, քան ստե այն համայնքներում, որտեղ օրինակ գրչով էր քվեարկությունը։ Վահագն Հովակիմյանի խոսքով ահազանգեր են եղել, որ գրիչով ընտրության ժամանակ կարուսելի մոդելն է աշխատել, ուստի առաջարկվում է թիմ համամասնական ընտրակարգի դեպքում անցում կատարել տարբեր քվեաթերթիկների համակարգի։ Սակայն ըստ Հովակիմյանի այս դեպքում էլ տպագրական խնդիրներ են առաջանում, քանի որ չեն հասցնում այդքան թերթիկներ տպագրել։ Այս հարցը կարգավորելու համար էլ նախագծի հեղինակներն առաջարկում են ինքնաբացարկի ժամկետը 5 օրով ավելացնել։ Արդյունքում կուսակցությունները առաջին 3 համարները ինքնաբացարկը կարողանան հայտնել ընտրություններից 15 օր առաջ, նախկին 10-ի փոխարեն։ Հաջորդ խնդիրը, որը որ առաջարկվում է, դա ընտրությունների քվեարկության օրը քվեարկության գործընթացի գրքին էլի համամասնական ընտրակարգով թիմ ընտրությունների ժամանակ օնլայն հեռարձակման ապահովումն է։ Գործող օրենսդրությամբ այս գործիքակազմը մենք կիրառում ենք միայն ազգային ժողովի ընտրությունների ժամանակ։ Նախաձեռնությամբ առաջարկվում է ավականու առաջին նստաշրջանին վերաբերող վեճերը դիտարկել որպես ընտրական վեճեր։ Սա նշանակում է, որ 7-օրյա ժամկետում դատարանը պետք է որոշում կայացնի։ Այնինչ ըստ Վահագն Հովակիմյանի, վերջին թիմ ընտրություններից հետո եղել են դեպքեր, երբ համայնքի ղեկավարի ընտրության հարցով դատական վեճը դեռ ընթացքի մեջ է։ Առաջարկում են ներդնել առաջին նստաշրջանի ինստիտուտը, որը որ իր հստակ օրակարգով, կանոնակարգումներով, քայլերի հաջորդականություններով միանգամից օրենքով սահմանում, այսինքն որևէ տարընթերցման տեղիք, որպեսզի չլինի։ Առաջարկվում է նաև առաջին նիստը վարելու իրավունքը վերապահել առավելագույն ձայներ ստացած քաղաքական ուժին։ Այս առաջարկը, սակայն, քաղաքասարակության ներկայացուցիչների համար խնդրահարույց է։ Վարդանիս համայնքում տեղի էր ունեցել իրավիճակ, երբ որ առավել շատ ձայներ և մանդատներ ստացած խմբակցությունը քաղաքացիական պայմանագիրը, որը ըստ էության պարտվել էր ընտրությունները, որտեղ մյուս երկու խմբակցությունները կոալիցիա կազմելով համաձայնեցրել էին քվեարկությունը Արամ Խաչատրյանի օգտին, տապալում էր նիստը, նիստը բացվել էր, նիստը վարեց տարիքով ավակ, ավականու անդամը, ինչը նորմալ է, նրանք կարողացան պահելով բոլոր ընթացակարգերը։ Եթե նիստը վարեր առավել շատ քվե կամ մանդատ ստացած քաղաքացիական պայմանագիր խմբակցության տարիքով ավակ անդամը, քաղաքացիական պայմանագիրը կկարողաներ տապալել նիստը մինչև վերջ, քանի որ նիստը չէր ունենա վարող։ Ինչպես կլուծեիք այս հարցը։ Նման դեպքերում պետք է դիմել դատարան, նման դեպքերում պետք է դիմել, եթե կա նաև հանցակազմ, դիմել իրավաբաններին, որպեսզի օրինախախտները պատասխանության ենթարկվեն։ Քաղաքասարակության ներկայացուցիչների կարծիքով նախագծում առկա են դրույթներ, որոնք հետ քայլ են։ Համայնքի ավականին, համայնքի գործադիր մարմնի ղեկավարին ընտրում են բաց քվեարկությամբ։ Եվ եթե մենք փոխում ենք նա, ապա միգուցե նաև արժի փոխելու վարչապետի քվեարկությունը դարձան փակ քվեարկությամբ։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության համակարգող Դանիել Լիոնիսյանն առաջարկում է նախագիծն անպայման ուղարկել Վենետիկի հանձնաժողով։ Արդարադատության նախարարի տեղակալը հավաստիացրել է, որ հետ քայլ չի լինելու, և ներկայացրել կառավարության առաջարկները նախագծի վերաբերյալ։ Մենք չենք հետ կանգնում, այսինքն այդ գործընթացից կառավարությունից կստանանք որոշակի դիտարկումներ, վստահ եմ այդ կապակցությամբ, և այն գործընթացը, որը նախատեսվում է, միևնույն է կառավարությունը անելու է, որովհետև 2021-26 թվականի կառավարության ծրագրով նախատեսվում է, եթե չեմ սխալվում, մարտ ամսին արդեն ունենալ այդ նախագիծը, որը այս գույքագրված խնդիրների հիման վրա պետք է մշակվի։
Եվ ունենք անգամ մեր միջազգային գործընկերների հետ, IFS-ի հետ պայմանավորվածություն, այդ գործընթացը կազմակերպելու և հասարակական կազմակերպությունների հետ թեմա առ թեմա անցնելու բոլոր խնդիրների վրա։ Նախաձեռնության վերաբերյալ դիտարկումները ներկայացրել նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Տիգրան Մկուչյանը։ Տեսախցիկների տեղադրմանը նաև տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների ժամանակ։ Այստեղ հիմնական խնդիրը, որ մենք բարձրացնում ենք, դա հետևյալն է. Հաստատության սահմանվում է իմպերատիվ պահանջ, և իրականում հնարավոր է լինեն դեպքեր, երբ որ օրինակ հայտարարվում է անգամ կառավարության կողմից մրցույթ, ու որևէ մասնակից չի մասնակցում, և չկա որևէ մեկը, որը պետք է այդ հեռարձակումն իրականացնի, ինչ է լինելու այս դեպքերի հետ կապված, և ձևակերպումը գուցե տրվի այդ տրամաբանության մեջ, որովհետև ես չեմ բացառում, որ վաղը թիմ ընտրություններով պայմանավորված, երբ որ օրինակ ասենք ընդամենը մեկ համայնքում համամասնական ընտրակարգով ընտրություն, ու այդտեղ պետք է տեղադրվեն տեսախցիկներ, որևէ մի կազմակերպության հեռարձակ, որովհետև դա մասնագիտական գործունեություն է, որևէ մի կազմակերպության մոտ հետաքրքրություն չառաջանա, ու ինքը կառաջացնի լրջագույն խնդիր, որ այդ պարտականությունը ուղղակիորեն չկատարվեց։ Ամփոփելով խորհրդարանական լսումները, օրենսդրական փաթեթի համահեղինակ Վահագն Օվակիմյանը նշել է, որ ներկայացրած բոլոր դիտարկումները գրի է առել, և դրանք, որքան որ հնարավոր է, կիրացվեն փաթեթում։